Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանն աշխատանքային այցով գտնվում էր Հանրապետության երկրորդ քաղաքում։ Այցելության նպատակը մեկն էր՝ տեղում ծանոթանալ կառուցվող նոր մարզադպրոցի շինարարական աշխատանքներին, տալ համապատասխան ցուցումներ ու հանձնարարականներ աշխատանքն առավել արագ ու արդյունավետ ավարտին հասցնելու համար։ Հիշեցնենք, որ այս մարզադպրոցը սկսվել է կառուցվել մի քանի ամիս առաջ, երբ Գագիկ Ծառուկյանը գյումրեցի մարզիկների հետ կայացած հանդիպման ժամանակ ծանոթանալով օլիմպիական հերթափոխի մարզադպրոցի վատ պայմաններին հանձնարարեց անմիջապես սկսել նոր մարզադպրոցի շինարարությունը։ Այս տարի արդեն կսկսենք դպրոցի շինարարությունը այդ քոլեջում, քանի որ դա օլիմպիական է։ Եթե դուք այդ պայմաններում եք կարողացել այդպիսի արդյունքներ տալ, առավել ևս, առնվազն 15 օրից արդեն այդ շինարարությունը կսկսի, որ կարողանաք դուք մեր երեխաներին կրթեք, դաստիարակեք, մարզեք, կարողանան նրանք ամբողջ աշխարհով մեկ մասնակցեն և մեր հայազգի պատիվը մարզաշխարհում բարձր պահեն։ Ընդամենը մի քանի ամիս առաջ գյումրեցիներին տված խոստումն արդեն իրականություն է։ Մեր խոսքը գործ է կարգախոսը արդիական է նաև սպորտի ոլորտում։ Ամիսներ առաջ այս տարածքն ամբողջությամբ փողին էր հավասար։ Շինարարական աշխատանքները սկսվեցին այս տարվա ապրիլին և շատ կարճ ժամանակահատվածում 6000 քառակուսի մետր տարածք ունեցող մարզական քոլեջը, որ շահագործման է հանձնվելու 2013-ի սեպտեմբերին, ունենալու է բրոնզքամարտի և ծանրամարտի 1-ական և ըմշամարտի 2 բարձրակարգ մարզադահլիճ բոլոր հարմարություններով։ Ուներ մենք 5 հատ պարապելոտեր, 5 մարզածեր։ Այո, 5 մարզածեր նորմալ պարապելոտեր։ Այո, հենց դա։ Ամեն մեկ իր համար առած։ Մե 2 դալիճ տեղա իրանցին է, գլասի կոլիկներ են։ Շտանգ են դերն առաջի հարկը, երկրորդ հարկը բոքսն է։ Ողջունելով Գյումրեցի անվանի մարզիկներին հաուկ նախագահ Գագիկ Ծառուկյանը մեկ անգամ եւս նշեց, որ Գյումրին սպորտային լավագույն ավանդույթներ ունեցող մարզական քաղաք է եւ որ մեր հաղթանակների առյուծի բաժինը հենց այս քաղաքի մարզիկներն են ապահովում։ Սիրելի մարզաշխարհի ներկայացուցիչներ, ես այսօր եկա դպրոցի վիճակը տեսնելով, քանի որ անցյալ այցի ժամանակ ձեզ խոստովեցի, որ մենք կունենանք նոր դպրոց, տեսնելով մեր գյումրեցիների այն հաղթական պահվածքը, մոտեցումը, որ միշտ մրցումներին մեր ազգի պատիվը մարզաշխարհում բարձր են պահել գյումրեցիները, մեծ ամուսնությամբ իհարկե։ Դրա համար այսօր մի հատ լավ դպրոց ունենալու համար, ոնց ասեցինք, հիմքը դրվեց այս տարի, շենքը պատրաստ է, եկող տարի արդեն բացումը կանենք իր բոլոր հարմարություններով։ Եվ ամենակարևորը իմ ցանկությունը, որ 10 տարի, 15 տարի հետո, որ օլիմպիական չեմպիոն, աշխարհի եվրոպայի չեմպիոն լինի, ես մեծ մարդ լինելով տեսնեմ, որ այո, իմ կառուցած դպրոցում արդեն օլիմպիական չեմպիոն կա, որ ամենակարևորը ամեն մարդ կարողանա իրեն լավ զգա իր կատարած գործի համար։ 350 աշակերտ ունեցող մարզական քոլեջը կունենա նաև հյուրանոցային համալիր։ Ինչպես ասում են, որտեղ պայմաններ, այնտեղ արդյունքներ։ Հենց այս ոգևորությամբ էլ գյումրեցիները խոստանում են Գագիկ Ծառուկյանին, որ տարիներ հետո մարզական այս դարբնոցից դուրս կգան աշխարհի ու եվրոպայի առաջնությունների հաղթողներ եւ օլիմպիական խաղերի նոր չեմպիոններ։ Մարդ, որի ասածը, խոսքը եւ գործը համապատասխանում է իրար։ Եվ մենք շատ շնորհակալություն ենք հայտնում պարոն Ծառուկյանից, որովհետեւ նա մեր քոլեջի համար, Գյումրու քոլեջի համար մի մեծ կառույց է կառուցում, որը պետք է տարերով հիշվի։ Հրաժեշտ տալով գյումրեցի մարզիկներին և մարզաշխարհի ներկայացուցիչներին, Գագիկ Ծառուկյանը խոստացավ, որ հաջորդ հանդիպումը շատ չի ուշանա։ Ընդամենը մի քանի ամիս հետո նրանք կհանդիպեն Գյումրիի օլիմպիական հերթափոխի պետական քոլեջի նորակառուց շենքի բացման հանդիսավոր արարողության ժամանակ։ Վարդան Թադևոսյան, Աշոտ Համբարձումյան, Մհեր Կիրակոսյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։